Այդիկ չեն քելա թե որին կընտրեն, որին չեն կընտրի։ Գան ներկայանան ու իմանան քլաշեն որն է լավը, որն է վատը։ Ոչ, քանի որ երևի չեմ գտնվել ուստեղ Հայաստանում եմ լինելու, քանի որ ուսանող եմ։ Ճիշտ ասած քաղաքականությամբ այդքան էլ չեմ զբաղվում ու հիմնական Վրաստանում, որովհետև ավելի շատ ժամանակս անցկացնում եմ Հայաստանում։ Հա, ապա մասնացեմ։ Ակա թե ոչ կուսակցություն որ ընտրվելու դեպքում երկիրը կբարելավի։ Հա։ Քարտուլի ոսնեբան։ Չիդեմ։ Նաղդին գոհսա։ Ո՞վ պատեշկա երա մեզի ճամփաները բանի երանա ընդունենք։ Ես ճիշտ եմ, էլի։ Ո՞վ մեզի քիչեմ ձերք բռնեց, մեզի լավությունները մենք է իրան ձերք բռնենք։ Մասնակցենք, դեպիշ պիտենք։ Մասնակցենք։ Չէ, ես տեղաց մարդ չեմ, ինչ մասնակց։ Ընտրությունների մի մասնակց։ Հա։ Ակա թե ոչ կուսակցություն, որը ընտրվելու դեպքում երկիրը կբարելավի։ Կա։